Ապեն բացառուեք հետո վերի համար պատասխանությունը ածածել հաջել է 7%-ով առաջին երկրորդ պատասխանատվությունը 14%։ Շինարարությունն ավելացել է 44%-ով, միջտարածքային բետոնի արտադրությունը պակասել է 15%-ով և էլեկտրային վերարտադրությունը պակասել է 3.5%-ով։ Այստեղ չեք տեսնում խնդիր, հա, եթե ծանշները պակասում են ինչպես տնտեսության մարդում։ Կարծեմ այդ թվերը պարոն Բագրատյանն էր մեջ բերել իր որոշ վերլուծական թեզերում, կարող է լինել այնպես, որ էլեկտրաէներգիայի, նախ էլեկտրաէներգիայի արտադրությունը, թե սպառումը, այդտեղ շատ կարևոր հարց է դա, հիմա ես ձեզ բացատրեմ տարբերությունը որն է։ Մենք էլեկտրաէներգիա արտադրում ենք և նաև արտահանում ենք որոշ չափով, ընդ որում ստանում ենք Իրանից գազ, դարձում ենք էլեկտրաէներգիա և արտահանում ենք։ Այս տարվա ընթացքում, նախորդ տարվա համեմատությամբ, ես հիմա թվեր չեմ ասի, բայց կնկարագրեմ երևույթն ամբողջովին, նախորդ տարվա համեմատությամբ ստանում ենք ավելի քիչ գազ, եւ դա պայմանավորվածությունների շրջանակում է, որ այս տարի այդպես պետք է լինի, արտադրում ենք ավելի քիչ էլեկտրաէներգիա եւ արտահանում ենք ավելի քիչ էլեկտրաէներգիա։ Այսինքն, եթե մենք հիմա այդ ավելի քիչ արտահանված էլեկտրաէներգիայի չափաբաժինը տեղափոխենք դեպի ընդհանուր հաշվարկի մեջ, կնկատենք, որ այդպիսի հակասություն չկա, այսինքն այն էլեկտրաէներգիայի սպառումը, որ պետք է Հայաստանի տնտեսության մեջ լիներ 8% կամ 7% տնտեսական ակտիվության պարագայում, համապատասխանաբար արտացոլված կլինի նաև ներքին սպառման էլեկտրաէներգիայի դեպքում, բայց այստեղ գործոնները միայն դրանք չեն։ Եթե մենք ուզում ենք ճշգրիտ խոսել, ես նորից եմ ուզում շեշտել, որ վերլուծությունը ճշգրիտ կլիներ մինչև վերջ, եթե առանձնացրած լինենք բնակչության սպառումը եւ իրավաբանական անձանց կողմից արդյունաբերական նպատակներով սպառումը, եւ հաշվի առած չլինենք, ես հիմա այս գործոնը կասեմ, չեմ պնդի, որ սա ազդեցություն է թողել կարճաժամկետում, բայց մենք գիտենք, որ կան ավելի էներգախնայողական տեխնոլոգիաներ եւ մրցունակությունը պահանջում է, որ լինեն ավելի էներգախնայողական նաև մեր արտադրողները։ Կարծում եմ, այդ գործոնը նույնպես նշանակություն ունեցել է։ Վերջապես ուզում եմ առանձնացնել, նշեցի, որ արտոնաբերական կազմակերպություններից մեկը, որը Ձուլարանն էր, որը նաև խոշոր սպառող է էլեկտրաէներգիայի, չի աշխատում բնապահպանական նկատառումներով, այսինքն նրա էներգա, իր միջին էներգածախսը, որպես արտադրանքին բաժին ընկնող էլեկտրաէներգիայի ծախս, տնտեսական միջինից բարձր է, համապատասխանաբար, եթե մի այդպիսի միավոր տնտեսական կյանքից դուրս է գալիս եւ դրա փոխարեն գալիս են այնպիսիք, որոնք ավելի քիչ էլեկտրաէներգիա սպառող են միջին արտադրանքի հաշվով, կարող է տեղի ունենալ այդպիսի կառուցվածքային փոփոխություն։ Վերջին ամենակարևորը, որ ուզում եմ ասել, այն է, որ հիմնավոր չեմ համարում այն եզրակացությունը, որ դրա արդյունքում այդ վերլուծության շնորհիվ պարոն Բագրատյանը կայացրել էր, որ թվերը ճիշտ չեն։ Թվերը ճիշտ են, բայց որպեսզի այդ թվերը ճիշտ լինելու մեջ մարդ ունենա համոզվածություն, պետք է գնա բոլոր գործոնները վերլուծի առանձին վերցված եւ նոր եզրակացություն անի։ Երկրորդը, որ ուզում էի ասել, շինարարության առնչությամբ մոտավորապես նույն միջակայքից կլինի։ Բետոնը միակ արտադրական գործոնը չէ շինարարության մեջ, շինարարության տարբեր ձևեր կան, օրինակ ջերմոցաշինության դեպքում, եթե մտածենք, հա, մետաղական կոնստրուկցիաների մոնտաժը ինքը ոչ պակաս արժեքավոր աշխատանք է, բայց բետոն ավելի քիչ է պահանջում, քան երկաթբետոնի աշխատանքները որևէ շենք կառուցելու մեջ։ Էլի կառուցվածքային փոփոխությունների արդյունքում կարող են լինել այդպիսիք, որ ազդել են ընդհանուր պատկերի վրա, համապատասխանաբար մենք որևէ հակասություն չենք տեսնում այն հանգամանքում, որ բետոն քիչ է օգտագործվել, բայց շինարարության ծավալները արձանագրել են աճ։ Բեռնափոխադրումների դեպքում հիմա չեմ արձագանքի, բայց ես խնդրել եմ, որ իմ գործընկերները այդ հարցի վերաբերյալ ավելի մանրամասն վերլուծություն տան, շուտով մենք դրա մասին նույնպես կարծիք կասենք։